Հա, Աբովյանից եք։ Այո, Եկել եք մասնակցելու Փաշինյանի հավաքին։ Փաշինյանն է այսօր։ Ձեզանից եմ լսում, շատ հաճելի է։ Ես բոլորին էլ հարգում եմ։ Հարց չկա։ Հետևում եք Քարոզ Արշավին, ինչ տպավորություններ ունեք։ Քարոզ Արշավը ընթանում է իր տեմպերով, բայց ժողովուրդը ում կընտրի, ես դա չեմ հասկանում։ Ես չեմ իմանում։ Էլ չեք կողմնորոշվել։ Չեմ կողմնորոշվել, չէ։ Ձեր սրտով է, որ Փաշինյանը ասում է սատկացնելու եմ, կզոցնելու եմ, ինձ մանդատ տվեք եւ այդ մաֆիայի վերջը կտամ, հավատացեք։ Ապուշություններ ասում։ Չի կարա ոչ մի բան էլ անի։ Իրան էլ կկզոցնեն, իրան էլ կհանեն, կշապարտեն։ Ես իրան չեմ ընտրելու ամեն դեպքում։ Արդեն մի 8 տարի է կառավարում, ինչ արել որ Հայաստանի համար։ Թոշակառուները ասում են, դա 10,000 դրամ բարձրացրելը շատ լավ է մեր համար կյանքը։ Ձեր դուք էլ եք ոնց որ թոշակի տարիքի, չէ։ Դուք այդ թոշակի տարիքի եք դուք։ Այո։ Փաշինյանն ասում է, դա 10,000 դրամ բարձրացրել եմ թոշակը, դուք կարող եք թռնել լառնակա, սուրճ խմել, ձեր կյանքը վայելել, չի լինում։ Գլուխը պատերով է տալի, ոչ մի բան էլ չի արել։ Այդ 10,000-ը օգուտ չի տալիս։ Չէ, ուղղակի ասում եմ, ոչ մի բան չեն անում ժողովրդի համար։ Ես հասարակ թոշակառու մարդ եմ հիմա, թոշակով եմ ապրում, բայց ինչպես ապրեմ, չեմ կարող, մոտորապես մի 60,000 փող եմ ստանում, 60,000-ով ոնց ապրես, եթե առնվազն մի 100,000 պետք է ու ավելի։